Շատ լավ, են անցավ մեծ ձեր։ Շատ լավ, չի անցել, ասեք։ Դիկին փոխնախար, ընդհանրապես եւ երկրում մեր Հայաստանի Հանրապետությունում բյուջետային ներողություն ծրագրային բյուջետավորման համակարգը ներդրվեց, ակնկալվում է, որ ծրագրերի եւ հաջողությունների եւ ձախողումների մասին խոսվի։ Ձեր ելույթը էությամբ ոչնչով չէ տարբերում ֆինանսների նախարարի ելույթից, թվեր, այսքան ծախսեցինք, այսքան չծախսեցինք։ Հիմա գումարը տրամադրվել, չէ, որ դուք ծրագիր իրականացնեք եւ հասկանանք, հաջողել եք թե ձախողել եք։ Երկրում հանցագործությունների աճ կա, դուք ձախողել եք, նա թե ձախողման մասին խոսեք։ Ոստիկանական բռնությունների սադիզմի մասին բոլորն են գրում։ Կարդացեք իրավապաշտպան կազմակերպությունների հաշվետվությունները ոստիկանական սադիզմի մասին։ Լավ, հակչեք համարում մի հատ անդրադառնակ, թե ինչի համար են ձեզ պարգևա վճար տալի, ձախողել եք քրեա հանցագործությունների դեմ պայքարը, ձախողել եք քրեական հանցագործությունների դեմ պայքարը, ոստիկանական սադիզմը հասել է բոլոր միջազգային աճաններ, մի հատ դրա մասին անդրադարձեք։ Հիմա անդրադարձեք վճարների մասին եւ գունավոր բերետների մասին ես կխնդրեի, իսկ մի հատ հստակ ասեք, այդ բերետների կառուցվածքային պատկանելությունը, գործառութային տարբերությունները, ընդհանրապես ոստիկանական կառուցվածքը, ոստիկանական զորքերը, բերետները, թվակազմի որ տոկոսն են կազմում եւ իրանց վճարված պարգևա վճարները ինչպես են բաշխվում։ Շնորհակալություն։ Արձագանքի մասնակ հաջորդը Թադեոս Սավիտիսը։ Շնորհակալություն, բայց ես կանադառնամ ավելի ոչ ագրեսիվ տոնանությամբ, պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյանը բարբերաբար փոխվում է։ Պարոն Խաչատրյան, անդրադառնամ հարցերին։ Հանցավորության դեմ պայքարի մասով մենք վստահաբար չենք ձախողել։ Այո, կան արձանագրումներ, դրական արձանագրումներ, զուգահեռաբար կան դեռևս ընթացիկ աշխատանքներ, որոնք որ պետք է շարունակվեն իրականացվել, բայց դա չի կարելի բնութագրել, որ ձախողվել ենք։ Որովհետև եթե ձեր ասած տրամաբանությամբ մենք գնանք, եթե նայենք բյուջետային ծրագրին եւ դրա կատարողականին, կատարողականները ակնհայտ է, որ բավական դրական են։ Բայց ես նաև ուզում եմ այստեղ փաստել, որ այո, օրինակ թմրամիջոցների շրջանառության դեմ պայքարի կամ զենք-զինամթերքի ապոնի շրջանառության դեմ պայքարի կամ կիբերհանցավորության դեմ պայքարի շրջանակներում մենք դեռևս շատ անելիքներ ունենք։ Անելիքներ ունենք այնպես, ինչպես համաշխարհային մակարդակում ցանկացած երկիր։ Եվ հետևապես աշխատանքները ինտենսիվորեն շարունակելու ենք այս մասով իրականացնել։ Ոստիկանության պարգևա վճարների մասով ես ասեմ, որ նախ այդ ստորաբաժանման աշխատակիցները չեն կոչվում կարմիր բերետ, սև բերետ, կոչվում են հատուկ ստորաբաժանման աշխատակիցներ, եւ մի դեպքում տեղակայված են Երևան քաղաքի վարչությունում կառուցվածքային տրամաբանության մեջ, մյուս դեպքում զորքերում, զորքերի կառուցվածքում։ Հասկացակ, բայց բան պայմանացինք, պարոն Խաչատրյան։ Պարոն Խաչատրյան, խնդրեցիք այդ ագրեսիվ հռետորաբանությունից զերծ մնանք, էլի պետք չի դքան։ Հասկացանք, լավ, իա։ Կարմիրը քաղաքային է, նա զորքերն է հարցնում։ Այո, պարոն Խաչատրյան, ճիշտ ասացիք, այդպես է։ Կարմիրը։ Այո։ Բայց նորից եմ ասում։ Կարմինի դես պիտակի։ Երկուսին։ Որը երկուսին պիտակի, որ փակի։ Շատ լավ։ Քանի որ ինձ համար ռեգլամենտը։ Պարոն Խաչատրյան։ Գործընկերներ, քանի որ ինձ համար ռեգլամենտ եք սահմանել արձագանքի, խնդրում եմ դա պահպանեք, որպեսզի բաց չթողնեմ։ Շատ լավ։ Կառուցվածքի առումով ես ասեմ, որ մենք ինքներս այդ երբ որ իրականացնում ենք ֆունկցիոնալ աուդիտ, նկատել ենք, որ կան գործառույթներ, որոնք որ կրկնվում են տարբեր ստորաբաժանումների դեպքում կամ գոնե թե անհստակ են։ Եվ եթե հետևեք մեր օրենսդրական եւ գործառնական բարեփոխումներին, պարոն Խաչատրյան, կնկատեք, որ իմ ասած 4 հենասյունային ուղղություններով զարգացումը ավտոմատ կերպով ենթադրելու է, որ Երևան քաղաքի վարչությունը այլևս չի լինելու որպես կառուցվածքային ստորաբաժանում։ Հետևապես ձեր
մատնանշած գունային տրամաբանության մի ստորաբաժանումը դուրս է գալու ընդհանուր կառուցվածքից։ Մնացյալը զորքերի մասով ես ասեմ, որ զորքերը դադարեցնելու են իրենց գործունեությունը եւ դրա փոխարեն ամբողջովին նոր ծառայություն է գործարկվելու իդեմս ոստիկանական գվարդիայի։ Հունիսի 11-ի քարորիայով առաջին ընթերցմամբ միասին նաեւ կքննարկենք լուծումները եւ կտեսնենք, որ բավական կատարելագործված լուծումներ ենք այնտեղ նախատեսել, որը տարբեր իրավիճակներում տարբեր տարիների կտրվածքով մեր բոլորի արձանագրած մտահոգությունները կփարատի առնվազն գործառնական դաշտում։ Եվ հետևապես հատուկ ստորաբաժանումները կկենտրոնանան ոստիկանության գվարդիայում, եւ խնդիրը կլինի շատ հստակ գվարդիայի առջև դրված հասարակական կարգի անվտանգության ապահովում, պետական պահպանության ենթակա օբյեկտների պահպանություն, քրեական վարույթի շրջանակներում դատավարական կարգավիճակ ստացած անձանց պաշտպանություն, այսինքն վկայ ուժողների պաշտպանական միջոցների կիրառում, եւ նաեւ ուղեկցող ստորաբաժանումների աշխատանքը այստեղ կենտրոնացվի։ Ես ուզում եմ նշել, շատ կարճ, պարոն Քոչարյան, եթե թույլ կտաք, մեր օրենսդրական ձևակերպումներում հասարակական կարգ եւ անվտանգություն ապահովող ստորաբաժանումները կնշանակվեն ոստիկանության գվարդիայում, եթե բարեհաջող ավարտեն վերապատրաստումները, որոնք առավելապես կկենտրոնանան էթիկական վարքագծի, ուժի կիրառման համաչափության եւ մնացյալ թեմաների վրա, եւ ըստ այդմ նոր անձին կհավակնեն նշանակումների իրականացնելու։ Եթե հա, արձագանք լինի կամայն հարց։ Հիմա էլի բնդում եմ, որ գնում ենք 2 րոպե պլյուս 30 վայրկյան արձագանք ձեր կողմից, եւ պարոն Խաչատրյան, մի վայրկյան գվարդիայի մասին օրենքի աշխատանքային քննարկմանը կմասնակցեք, որպեսզի այդ գույները ձեզ շատ չներվայնացնեն։ Խնդրեմ, ասեց ամեն ինչի մեկնաբանում եք, վերջի քարերայի ժամանակ ամեն 3-ից 2-ը ասում է 98-ին։ Պարոն Խաչատրյան, ես ակցիայի մասին բոլորը գիտեն, միա՞ դեք հարցին։ Պարոն Խաչատրյան, գնացեք եւ զբաղվեք ուրիշ գործով։ Դա դուք չպետք է ասեք։ Շատ լավ, դուք պատրաստում եք գնալ, ես պարզապես արձագանքում եմ, չխանգարեք մեզ։ Չէ, շատ լավ, դուք եք ուզում օգեկցեք։ Բայց Պարոն Խաչատրյան, բայց 2024 թվականին պարզեցիք, որ Հայաստանում կան կարմիր բերետներով ստորաբաժանում։ Լավ, լավ, պարոն Ալեքսանդրը։ Շատ լավ։ Հիմա Թադևոս Ավետիսյան, խնդրեմ։ Տեսեք, կարծեմ